Առաջին լրատվականի եթերում լրատվության ժամը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Բաժանորդագրվեք առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին և դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից մեկը։ Տեղեկացված եղեք առաջինը, առաջինի հետ և առաջինի միջոցով։ Եվ այսպես ազգային դեպք։ Կապիտանը 2021 թվականի սկզբից հավաքագրվել է օտարերկրյա հատուկ ծառայությունների կողմից փոխանցել իրենց ստորաբաժանման պահպանության ներքո գտնվող սպառազինության, զինատեսակների, քանակի, մարտական դիրքի տեղակայման վայրի վերաբերյալ տեղեկություններ եւ այլ տվյալներ։ Լուսանկարներով ցուցադրել է սպառազինությունը եւ զինատեսակների քանակը, այդ թվում Հնդկաստանից ձեռք բերված ռազմական տեխնիկայի վերաբերյալ։ Ազգային անվտանգության ծառայության ռազմական հակահետախուզության դեպարտամենտի ծառայողների մշակած և ձեռնարկած ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի Պաշտպանության նախարարության Ն. Զորամասի կոչումով կապիտան Սպան 2021 թվականի սկզբից հայտնվել է օտարերկրյա հատուկ ծառայությունների ուշադրության կենտրոնում և հավաքագրվել նրանց կողմից։ Այնուհետև ծառայության նշանակվելով Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մեկ այլ զորամասում, որպես զորամասի ծառայություններից մեկի պետ, ծառայության ընթացքում օտարերկրյա հատուկ ծառայություններից հաղորդագրությունների միջոցով ստանալով համագործակցությունը շարունակելու վերաբերյալ առաջարկություն և ընդունելով այն, պարտավորվել է վարչատրության դիմաց հավաքել և օտարերկրյա հատուկ ծառայություններին հանձնել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությանը, տարածքային անձեռնմխելիությանը և արտաքին անվտանգությանն ի վնաս օգտագործելու համար ռազմական բնագավառի պետական և ծառայողական գաղտնիք կազմող տեղեկություններ, որպիսի պայմաններում իր հանցավոր գործունեությունն իրագործելով 2021 թվականի ապրիլ-մայիս ամիսների ընթացքում հավաքել և իր կողմից օգտագործվող տարբեր բջջային հավելվածների միջոցով օտարերկրյա հատուկ ծառայության ներկայացուցչին է հանձնել պետական և ծառայողական գաղտնիք կազմող ռազմական բնագավառի տեղեկություններ, մասնավորապես իրենց ստորաբաժանման պահպանության ներքո գտնվող սպառազինության, զինատեսակների, քանակի, մարտական դիրքի տեղակայման վայրի վերաբերյալ տեղեկություններ և այլ տվյալներ, լուսանկարներով ցուցադրել է սպառազինությունը և զինատեսակների քանակը, այդ թվում Հնդկաստանից ձեռք բերված ռազմական տեխնիկայի վերաբերյալ, որոնց դիմաց, որպես վարձատրություն, օտարերկրյա հատուկ ծառայության ներկայացուցչից երկու անգամ տարբեր օրերի ընթացքում ստացել է գումար և բջջային հեռախոս, այդ կերպ կատարելով պետական դավաճանություն ի վնաս Հայաստանի Հանրապետության տարածքային անձեռնմխելիության և արտաքին անվտանգության։ Եվ վարչատրության դիմաց նրանց տրամադրել են իմ զորամասի վերաբերյալ գաղտնի տեղեկություններ։ Մասնավորապես օտարերկրյա գործակալներին են փոխանցել իմ զորամասի պաշտպանության գոտում գտնվող զինվորական տեխնիկայի դրանց քանակի նշանակության գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություններ, ուշ գաղտնի բացատրել, ինչպես նաև նմանատիպ այլ տեղեկություններ։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում իրականացվել են խուզարկություններ, հիշյալ սպային ներկայացվել է մեղադրանք, դատարանի որոշմամբ նրա նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանավորումը։ Քրեական վարույթով նախաքննությունը շարունակվում է։ Հայաստանը միշտ պատրաստ է եղել Մեկվարկյանում ունենալ բաց սահման և հաստատված դիվանագիտական հարաբերություններ Թուրքիայի հետ։ Ազատության հետ զրույցում ասել է ազգային ժողովի փոխնախագահ Թուրքիայի հետ հարաբերություններում Հայաստանի հատուկ բանագնաց Ռուբեն Ռուբինյանը, շեշտելով Հայաստանն այս հարցում կառուցողական է։ Ռուբինյանի խոսքով Թուրքիան մինչև այս պահը չի գնում այդ քայլին։ Անցած տարվա դեկտեմբերի սկզբից Եվրամիությունն ուշադիր հետևում է Լաչինի միջանցքի երկայնքով և դրա շուրջ տեղի ունեցող իրադարձություններին և դրանց մարդասիրական հետևանքներին։ Այս մասին նշված է Եվրախորհրդարանի պատգամավոր Ասիտա Կանկոյի պաշտոնական հարցմանը Ժոզեփ Բորելի պատասխանում։ Եվրամիությունն Ադրբեջանին կոչ է արել իր իրավասության սահմաններում միջոցներ ձեռնարկել միջանցքով տեղաշարժվելու ազատությունն ու անվտանգությունն ապահովելու համար, համաձայն 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակողմ հայտարարությունից բխող իր պարտավորությունների նշված է փաստաթղթում։ Անդրադառնալով հարցման մեջ Ադրբեջանի իշխանությունների նկատմամբ սահմանափակող միջոցների կիրառման վերաբերյալ հարցին, նշվել է. Պատժամիջոցները Եվրամիության ընդամենը մեկ գործիք են ընդհանուր արտաքին և անվտանգային քաղաքականության նպատակների առաջմղման համար և այս դեպքում չեն դիտարկվում։ ՄԱԿ-ի միջազգային դատարանում մեկնարկել են Ադրբեջանն ընդդեմ Հայաստանի գործով դատավարական լսումները։ Հիշեցնեմ, 3 տեղի են ունեցել Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի լսումներ, որոնց ժամանակ փաստաբանները կոչ են արել բացել Լաչինի միջանցքը և դադարեցնել Լեռնային Ղարաբաղի շրջափակումը։ Հունվարի 23-ին գրեթե 1 տարվա նախապատրաստական աշխատանքներից հետո միջազգային իրավական հարցերով ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը Հայաստանի Հանրապետության անունից միջազգային դատարան էր ներկայացրել ռասայական խտրականության բոլոր ձևերի վերաբերյալ
վերացման մասին միջազգային կոնվենցիայի շրջանակում Ադրբեջանի դեմ Հայաստանի ամբողջական բողոքն ու պահանջները։ Կալիֆորնիայի Բևերլի Հիլս քաղաքում հակահայկական բովանդակությամբ թռուցիկներ են հայտնվել, երբ հայ համայնքը բողոքի ակցիա էր անում ընդդեմ Լաչինի միջանցքի շրջափակման։ Ադրբեջան, Թուրքիա, Պակիստան, Իսրայել եղբայրությունը կջնջի Հայաստանը քարտեզից, գրված են եղել պատերին փակցված պաստառների վրա։ Բևերլի Հիլզի քաղաքապետ Լիլ Բոսը դատապարտել է այդ արարքը, իսկ ոստիկանությունն ատելության հիմքով հանցագործության փաստով քննություն է իրականացնում։ Դեմքին անդրադարձել է նաև կոնգրեսական Ադամ Շիֆը, նշել թե ցնցող էր տեսնել հայերի դեմ ցեղասպանություն քարոզող պաստառներ։ Մենք բոլորս պետք է վճռականորեն դատապարտենք այս մոլերանդությունը։ Հայաստանն ու Արցախը բախվում են Ադրբեջանի կողմից պատերազմի իրական սպառնալիքին։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և ուղեկցությամբ Արցախից 3 հիվանդ տեղափոխվել է Հայաստանի տարբեր մասնագիտացված բժշկական հաստատություններ։ Արցախի բուժհաստատություններում շարունակում են դադարեցված մնալ պլանային վիրահատությունները։ Արևիկ բուժմիավորումում 7 երեխա գտնվում է նորածնային և վերակենդանացման բաժանմունքներում։ Հանրապետական բժշկական կենտրոնում 12 բուժարու գտնվում են վերակենդանացման բաժանմունքում, 5-ը ծայրահեղ ծանր։ Մինչև այսօր Արցախից Հայաստան են տեղափոխվել ընդհանուր 58 հիվանդ։ Գեղարքունիքի մարզի Ազատ գյուղում զորանոցի ողբերգական հրդեհի գործով երկրորդ անձին են մեղադրանք ներկայացրել։ Դատախազությունը որոշում է կայացրել զորամասի կոմունալ շահագործման ծառայության պետին կոչումով մայոր, հանրային քրեական հետապնդման ենթարկել։ Մայորը ձերբակալվել է։ Օրեր առաջ էլ կալանավորվել էր զորամասի թիկունքի պետ Գոր Աղեկյանը։ Քնչական կոմիտեի մամուլի քարտուղարն էլ հայտնել է, թե հրդեհի գործով կապիտանի առողջական վիճակը դեռ թույլ չի տալիս քնչական գործողություններ իրականացնել։ Պաշտոնական վարկածով նրան է մեղսագրվում զորամասի կացարանում անզգուշությամբ հրդեհ բռնկելը, որի հետևանքով զոհվել էր 15 զինծառայող։ Զենք մատակարարող ընկերության տնորեն Դավիթ Գալստյանը, որը հայտնի է Պատրոն Դավո մականունով, ձերբակալվել է։ Այս մասին տեղեկությունը հաստատել է Գալստյանի պաշտպանը։ Գալստյանին կալանավորելու միջնորդություն է ներկայացվել դատարան, այն արդեն քննվել է և դատավոր Ժորա Չիչոյանը հերացել է խորհրդակցական սենյակ որոշում կայացնելու։ Սա նշանակում է, որ Գալստյանն արդեն մեղադրյալի կարգավիճակ ունի։ Տարածվող տեղեկությունների համաձայն գործը կապ ունի Սեյրան Օհանյանի հետ։ Զենքի մատակարարը պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի և այլ զինվորականների հետ անցնում է նաև անորակ հրթիռների գործով։ 2022-ի մարտին վերաքննիչ դատարանն ազատ էր արձակել Դավիթ Գալստյանին 50 միլիոն դրամ գրավի դիմաց։ Խոշոր կաշարքի գործով ամբաստանյալներ Ռոբերտ Քոչարյանի և Արմեն Գևորքյանի դատաքննությունը կրկին հետաձգվել է, թարգմանիչը չի ներկայացել։ Դատական հաջորդ նիստը կայանալու է փետրվարի 14-ին։ Արմեն Գևորքյանը հաջորդ շաբաթ առցանց մասնակցելու է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի կոմիտեի աշխատանքային խմբի նիստին։ Իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցության որոշ պատգամավորների օգնականներ դիմել են ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանին և աշխատակազմի ղեկավարին պարգևավճարների տրամադրման համար և մերժվել։ Խորհրդարանի մամուլի խոսնակ Ծովին Արխաչարտյանի փոխանցմամբ պարգևավճարը վերաբերում է պետական ծառայողներին, տրամադրվում է տարեկան 2 անգամ կիսամյակ առ կիսամյակ, իսկ օգնականներին և այլ աշխատակիցներին պարգևավճար չի տրամադրվում։ Ուժի մեջ է մտել Հայաստանի և Եվրամիության միջև ընդհանուր ավիացիոն գոտու համաձայնագիրը։ Եվրամիության բոլոր ավիաընկերությունները կկարողանան ուղիղ չվերթեր իրականացնել Եվրամիության ցանկացած կետից դեպի Հայաստանի ցանկացած օդանավակայան։ Նույն սկզբունքը կգործի հայկական ավիաընկերությունների համար։ Տեխասում հայկական եկեղեցին ճանաչվել է 2022 թվականին Միացյալ Նահանգների լավագույն շինություն։ Դալասի Արվարձան Քերոթլոնում գտնվող Սուրբ Սարգիս եկեղեցին նախագծել է Դևիդ Հոդսոն Բյուրոն, այն իր դռները բացել է անցած տարվա ապրիլի 23-ին։ Նախորդ տարի մրցանակին արժանացել էր Մարտին Լյութեր Քինգի հուշահամալիրը մայրաքաղաք Վաշինգտոնում։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից մեկը։ Տեղեկացված եղեք առաջինը, առաջինի հետ և առաջինի միջոցով։
Նիդերլանդներում Ադրբեջանի դեսպանատունը դիմել է Նիդերլանդների խորհրդարանի արտաքին հարաբերությունների հարցերով հանձնաժողովին Ադրբեջանի փոխարտգործնախարար Էլնուր Մամեդովին հանդիպելու հարցով, սակայն հանձնաժողովը մերժել է դիմումը։ Միայն խորհրդարանի դին խմբակցությունն է կողմ եղել առաջարկին, քրիստոնյա դեմոկրատների խմբակցությունը նշել է, որ չի կարող մասնակցել գործընթացին, այլ խմբակցություններից ոչ մի արձագանք չի եղել։ Իրանի խորհրդարանի նախագահ Մուհամմադ Բաղեր Ղալիբաֆն Ադրբեջանի իշխանություններին հորդորել է զերծ մնալ Իրանում Ադրբեջանի դեսպանատան վրա հարձակման հետ կապված հուզական որոշումներ կայացնելուց։ Ղալիբաֆը վստահեցրել է, որ հետաքննության ընթացքում չի գտնվել որևէ ապացույց, որը թույլ կտար կատարված նահաբեկչություն որակել։ Կովկասի մահմեդականների վարչության նախագահն էլ հայտարարել է, թե նահատակ են բերել Իրանից, որին եղբայրական են համարել։ Հիմա մենք գիտենք, որ նրանք մեր եղբայրները չեն, նրանք Հայաստանի եղբայրներն են, ասել է Փաշազադեն։ Ադրբեջանի արտգործնախարարությունը հայտարարություն է տարածել, որում խորհուրդ է տալիս անհարկի չայցելել Իրան, հաշվի առնելով Իսլամական Հանրապետությունում անկայուն իրավիճակը և Ադրբեջանի դիվանագիտական ներկայացուցչության դեմ իրականացված ահաբեկչությունը։ Այցելուներին խորհուրդ է տրվում լինել չափազանց զգույշ։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենն Իսրայելում վարչապետ Բենյամին Նեթանյահուի հետ հանդիպմանն ասել է, որ Սպիտակ տան վարչակազմը համաձայն է Իսրայելի հետ Իրանի միջուկային զարգացումը կանխելու կարևորության հարցում։ Բլինքենը և Նեթանյահուն հայտարարել են, որ ձգտում են ամրապնդել իրենց համագործակցությունը ընդդեմ Իրանի։ Միացյալ Նահանգների կոնգրեսի անդամ Ֆրենկ Փալոնը հայտարարել է, թե Էրդողանը ՆԱՏՕ-ին պատանդ է պահում իր իշխանությունը պահպանելու հուսահատ քայլերով։ Թվիտերյան գրառման մեջ կոնգրեսականը նշել է, թե ՆԱՏՕ-ին Ֆինլանդիայի և Շվեդիայի անդամակցության լայն աջակցություն կա, բայց Թուրքիան շարունակում է խոչընդոտներ հարուցել։ Էրդողանը պատրաստ է դաշինքը վտանգի տակ դնել, միայն թե պաշտպանի իրեն, գրել է Փալոնը։ Ռուսաստանը շարունակում է ավելացնել ուժերը Դոնբասում և պատրաստվում է առաջիկա ամիսներին խոշոր հարձակման, հավանաբար Լուգանսկի մարզում։ Այդ մասին գրում է Պատերազմի ուսումնասիրության Ամերիկյան ինստիտուտը իր նոր ամփոփագրում։ Ինստիտուտի վերլուծաբանների կարծիքով այդ մասին են վկայում ինչպես ռուսական, այնպես էլ ուկրաինական և արևմտյան աղբյուրներից ստացվող տվյալները։ Ուկրաինայում պատերազմի զոհեդարձել 7110 խաղաղ բնակիչ, տուժել է 11547 բնակիչ։ Կազմակերպությունը նշում է, որ իրականում խաղաղ բնակչության շրջանում զոհերի թիվը կարող է շատ ավելի մեծ լինել։ ՄԱԿ-ի փորձագետների դիտարկմամբ խաղաղ բնակիչների մեծ մասը տուժել է մեծ հեռահարության զինատեսակների կիրառման հետևանքով, այդ թվում հրետանային և օդային հարվածների։ Մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին և դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից մեկը։ Տեղեկացված եղեք առաջինը, առաջինի հետ և առաջինի միջոցով։ Դուք դիտում էիք Լուրերը, տաղավարում աշխատեց Արթուր Աղաբեկյանը, հետևեք մեր ընթացքին, կհանդիպենք առայժմ։